Բարձրաց։ Պետք էր կռահել, որ Կարմիր Խաչի մուտքը Արցախ վերականգնելը Բաքուն նոր գնով կվաճառի այս թատրոնի պատվիրատուներին։ Ստեփանակերտը կատարյալ սուտ է որակում Բաքվից պնդումը, թե արցախցիները հանգիստ անցնում են Լաչինի ադրբեջանական անցակետով։ Նույն քարոզիչներն ի դեպ ամենօրյա ռեժիմով տարածում են ապատեղեկատվություն, թե հայկական կողմը խախտում է հրադադարը սահմանին։ Մեծագույն ստորակաշություն էր Բաքու մեկնող եվրոպացի բանագնացի առջև հայ ռազմագերիների մասնակցությամբ քարոզչական տեսանյութ տարածելը։ Եթե Ստի ու Կեղծիկի այս փաթեթի սպառողները լինեին միայն ադրբեջանցիները, կարելի էր լռել, բայց կասկածից վեր է, որ այս թատրոնի ռեժիսորը Բաքուն չէ, դրա համար էլ քողարկված դեմքերով այդ անցակետային խեղկատակության տեսարանները ժամ առաջ պետք է շպրտել նրանց սեղաններին, որոնք Հաագայի ապաշրջափակման վճռի մոտիվներով հումանիզմի մասին ճառեր էին թողարկում։ Նկատել եք, չկան անգամ այդ բուտաֆորիկ ճառերը։ Իսկ դա այլ բան չի նշանակում, քան նոր լիցենզիա Արցախի ուղղությամբ կրակողներին։ Ու չզարմանաք, որ վաղը ցուցադրեն անցակետի աշխատանքից գոհունակություն հայտնող մեկին, հայերեն խոսող ադրբեջանցի կգտնվի։ Ուրիշ ինչպես է հասունանում բանակցային այն ծուղակը, որի վերջին ակորդը կլինի Ստեփանակերտ Բաքու կեղծ երկխոսության պրոտոկոլը։ Կարևոր չէ արդեն Արցախին երաշխիք նշանակված ռուս գեներալի, թե եվրոպական հերոներից Արցախին իրավունք ու անվտանգություն խոստացող Շարլ Միշելի ստորագրությամբ։ Հաջողություն։